Կարապետյան 5 տվել է անձամբ վարչապետը, որին ես ճանաչում եմ, երկար տարիներ, տասնամյակներ ես կարելի ասել, իրենց ընտանիքով եւ այլը, բոլոր դեպքերում ուրեմն բացի վարչապետից, ուրեմն փոփոխությունները ըստ էության գոնե ես ուզում եմ մտածել, մենք պեսիմիստ պետք է չլինենք, ուրեմն ես ուզում եմ մտածել, որ այո, դա իհարկե զգուշ եմ խոսում, բայց ուզում եմ մտածել, որ լավ է լինելով, չի կարելի մտածել, որ անընդհատ վատ է լինելով, պետք է լավ լինի, մասնավորապես գոնե դրա համար մենք որոշակի նախադրյալներ կամ տվյալներ ունենք, ուրեմն ըստ էության նշանակված անձնավորությունները, ուրեմն կասկածելի, բարդ, անորոշ կամ այդպես մշուշ ռեժիմներում չեն գտնվել, հարաբերություններում չեն գտնվել, ուրեմն իրենց գրաված տեղերում ըստ էության իրենք հարաբերականորեն կանոնակարգված ու արդնավետ գործունեություն են իրականացրել, այսինքն դուք ինքներդ հիմա եթե ուզենաք այդ նոր նշանակված նախարարներից որևէ մեկի մի ինչ-որ կրիմինալ թեկուզ փոքր գտնեք, ոնց որ դա չի ստացվում, ինչպես ձեր մոտ, այնպես էլ իմ մոտ ու բազմատիների մոտ, դրա համար ամբողջ մեր հասարակությունը էլ իրավունք չունի, ասենք թե այդ հավատի դեֆիցիտի պարագայում, ասի մեկը ոչինչ չի տեղի ունենալու, արեք հուսանք, որ ինչ-որ լավ բան կարող է լինել։ Ինչ ժամկետում մենք կարող ենք հստակ արդեն հասկանալ, արդյոք սա այն ուղին է, որը Հայաստանին դուրս կբերի տնտեսական զարգացման ուղի։ Ես նկատի ունեմ մեկ բան, ավանդույթ կա 100-օրյա լռություն, որից հետո նոր սկսվում է կարծես թե նաև իհայտ գալ հիմնական միտումները, արդյոք սա այն դեպքն է, երբ որ 100-օրյա ժամկետը մեզ իսկապես… Չէ, դա բնական է, սիմվոլիկ թվերի հետ… Հետևաբար, ռեալ, ինչ ժամկետում մենք կարող ենք… Ուրեմն մեծ համակարգերի հետ, այնպիսին, ինչպիսին երկին է, ինչպիսին տնտեսական համակարգն է, ուրեմն շուտապույտ հաջողություններ ակնկալելը ըստ էության, ասենք թե բացառված է, լավագույն դեպքում կարող ես միտումները նկատել, որ գնում ենք դեպի լավին, եւ ես ուզում եմ մտածել, որ նվազագույնը ավազը մի մեկ տարի պետք է մենք կարողանանք այդ միտումները արդեն ցցում տեսնել,